short lived. Odejście zaliczone and the gold for Armenia. Ալեքսանդրա Գրիգորյանը եւս առաջին պարտավոր տեղն է զբաղեցրել։ Մոտակաս պարտավոր երրորդ տեղն է զբաղեցրել Աննա Ամրոյանը։ Մեր Ալեքսանդրան եւ Էմման դարձան Եվրոպայի չեմպիոն, մենք շատ գոհենք նրանց արդյունքներից, նաեւ Աննան եւ Ամրոյան մասնակցել մրցումներին, նրա արդյունքներից էլ ենք գոհ։ Հուսամ, որ հետագայում նոր երեխաներ, էլի բավականին շատ երեխաներ կան, հուսամ, որ հետագայում հանդես կգան էլի միջազգային մրցումներին, կունենանք լավ արդյունքներ։ Բոբում վարժությունում բաշխացել եմ 73 կիլոգրամ, հրում վարժությունում 94 ռեկորդ եմ սահմանել։ Ընտանուր հաշվարկով սումա ներեցի 167 կիլոգրամ, հաղթեցի համ որշացուն, համ էլ վրացուն։ Ինսուն մեկ կիլոգրամ պոկում եմ արե, 115 կիլոգրամ հրում, ընդհանուր 206 կիլոգրամ սումավ, դարձել եմ Եվրոպայի չեմպիոն, կրել եմ ռումինացու, մեկ է Թուրքի։ Ուզում եմ դառնալ աշխարհահռչակ մարզիկ օլիմպիական չեմպիոն։ Առաջին անգամ մասնակցել եմ Եվրոպայի առաջնությանը, գրավել եմ հրում վարժությունում 3-րդ տեղը, շատ գոհ եմ իմ արդյունքներից առաջին անգամվա համար, մարզիչներս նույնպես շատ գոհ էին, կփորձեմ մյուս տարի ավելի լավ մասնակցել։ Գերքերիսինեն իմ մեջ ստեղծել է կամային որակներ, ասել է, որ երբեք պետք չէ հանձնվել, պետք է միշտ առաջ նայել։ Հիմա շատ դժվար է երեխանային մտցնել մարզադահլիճ, որովհետև հիմա հետաքրքրությունները բավականին շատ են, քան այն ժամանակներում, բայց այս մրցումներից հետո ահագին աղջիկներ ոգևորվել են, գալիս են, հիմա փոքրեր շատ ունենք, որից հետո նրանց փոխարինողներ կլինեն անպայման։ Ես Սոֆի Սիրականյանն եմ, աշխարհի ապագա չեմպիոն։ Ես Լուսինե Ամրոյանն եմ, Եվրոպայի եւ աշխարհի ապագա չեմպիոն։ Ես Արաքսիա Սիրականյանն եմ, Եվրոպայի աշխարհի չեմպիոն։ Ապագա չեմպիոն։ The gold medal for the new European champion Էմմա Պողոսյան, Armenia, 206 kg. Ներսիսյան Արտաշես, Armenia, the coach of a winner.